Միհրան Պողոսյանը պահվում է Կարելիայի քնչական մեկուսարաններից մեկում Ազատություն ռադիոկայանի ռուսական ծառայության արտահասթիկային թղթակից Գյորգի Չենտեմիրովին տեղեկացրել են պատիժների իրականացման դաշնային ծառայության Կարելիայի վարչությունից հրաժարվելով մասնավորեցնել թե որ քաղաքի։ Մենք Կարելիայում մի քանի քնչական մեկուսարան ունենք, դրանցից մեկում նա կարող է գտնվել։ Առանձնապես խոշոր չափերի գույք հափշտակելու և պաշտոնեական դիրքը չարաշահելու մեղադրանքով հետախուզվող Պողոսյանը հայտնաբերվել է Ռուսաստանում և կալանավորվել։ Մինչ այ իրավապահները փորձում են կազմակերպել նրա արտահանձնումը, Կարելիայի փաստաբանների պալատի նախագահ Միխայել Յամչիցկին, ում ռուսական մամուլը ներկայացնում է որպես Պողոսյանի փաստաբան, չէր հերքել լուրը, որ Հայաստանի արդարադատության գեներալ մայորի կոչում ունեցող Պողոսյանը Ռուսաստանից քաղաքական ապաստան է խնդրել։ Ազատության հարցինի պատասխան արդյոք կասեցվել է արտահանձնման գործընթացը քաղաքական ապաստան հայցելու հիմքով, դատախազության մամուլի խոսնակ Արևիկ Խաչատրյանը պնդեց, թե իրենք պաշտոնապես նման տեղեկություն չեն ստացել, որ Պողոսյանը քաղաքական ապաստան է խնդրել Ռուսաստանում։ Ռուսաստանից Պողոսյանին առնչվող հարցերի պատասխաններ ստանալը հեշտ չէ։ Ներքին գործերի նախարարությունից Ազատությանն այսօր հրաժարվեցին հաղորդել Պողոսյանի մասին տեղեկություններ, որդորելով հարցումը հասցեագրել Ռուսաստանի գլխավոր դատախազությանը և պատիժների իրականացման դաշնային ծառայությանը։ Պողոսյանի փաստաբան Միխայել Յամչինսկին նույնպես հրաժարվեց մեկնաբանություններից, հայտարարելով, թե լիազորված չէ։ Կարելիայի հայ համայնքի ղեկավար Գեղամ Մկրտչյանն Ազատության հետ զրույցում ասաց. Պողոսյանի մասին տեղեկություններ մամուլից է իմացել։ Չի հետաքրքրվել Ռուսաստանում հայցել է քաղաքական ապաստան, թե ոչ, ինչ էր անում Կարելիայում, տուն ուներ, հյուրեր գնացել, թաքնվում էր։ Միհրան Պողոսյանի գրասենյակը հայտարարել էր, թե նա հայաստանցի իրավապահներին հայտնել է Մոսկվայի իր հասցեն։ Իսկ հետախուզվող նախկին բարձրաստիճան պաշտոնյային հիշեցնեմ գտան Կարելիայում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր խուսափել է պատասխանել հարցին. Եթե Ռուսաստանը համաձայնի քաղաքական ապաստան տալ Միհրան Պողոսյանին, որը կլինի նրա գնահատականը, լիազորությունը երկրի նախագահին, այսինքն Վլադիմիր Պուտինինն է։ Եթե հարցերին ես կցանկանայի չպատասխանեմ։ Դուք վաղուց հայտարել եք Արամ Հարությունյանի մասին, ինչպես եղավ, որ նա այդպես կորավ։ Որովհետև պատգամավորի կարգավիճակը օգտագործեց և տեսադարձիչ կորավ։ Միհրան Պողոսյանի մասին են մենք վաղուց գիտենք։ Միհրան Պողոսյանն էլ նույնպես պատգամավորական անձեռնմխելիությունից օգտվելով դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից, ինչ կա այդտեղ զարմանալի, եթե նրանց պատգամավորական անձեռնմխելիության պայմաններում ձերբակալ էին, հիմա դուք բոլորդ պիտի ասեիք, բա ուր մնաց օրենքը, բա ուր մնաց օրինականությունը, բա ուր մնաց օրենքի գերակայությունը, ճիշտ է, բայց ուր պիտի փախնեն, Հայաստան երկրագունդը փոքր է։ Միհրան Պողոսյանի գործը քննող հատուկ քնչական ծառայության պնդմամբ Պողոսյանը լքել է Հայաստանն անցած տարվա հոկտեմբերի 7-ին։ Իրենք չէին կարող կանխել մեկնումը, քանի որ նա ոչ մեղադրյալ էր, ոչ կասկածյալ անգամ, նրան առնչվող քրեական գործ չէր քննվում։